Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, օրերս տեղեկատվություն տարածվեց, որ նախատեսվում է հոկտեմբերի 31-ին Սոչիում ձեր Վլադիմիր Պուտինի եւ Իլհամ Ալիևի եռակողմ հանդիպումը։ Արդյոք հաստատված է այս հանդիպումը, մեկնելու եք Սոչի եւ ինչ ակնկալիքներ կարող է ունենալ Հայաստանը այս հանդիպումից։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Այո, Ռուսաստանի Դաշնության նախագահի կողմից առկա է հրավեր հոկտեմբերի 31-ին Սոչիում անցկացնել եռակողմ հանդիպում, և ես հաստատել եմ մասնակցությունը, դա անկեղծ ասած տեղեկություն չունեմ, թե ադրբեջանական կողմը հաստատել է մասնակցությունը, թե ոչ։ Ակնկալիքների մասով, գիտեք, կարծում եմ, սա վերջին անգամ այդ ֆորմատով եռակողմ հանդիպում տեղի ունեցել նախորդ տարվա նոյեմբերին, և կարծում եմ ամենակարևոր ակնկալիքները կապված են այս ընթացքում տեղի ունեցած իրադարձությունների գնահատականի և մեկնաբանությանը։ Ընդ որում ավելի հետ կարող եմ գնալ, հասնել միջև 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարություն, և կարծում եմ, որ շատ կուտակված հարցեր կան, որոնց վերաբերյալ որոշակի մտքերի փոխանակում, պարզաբանումներ, հարցադրումներ պետք է հնչեն, և այդ հարցերի օրակարգը ձեզ հայտնի է, սկսած Լեռնային Ղարաբաղում կայունության և անվտանգության ապահովման գործին, դուք տեղյակ եք, որ նախորդ տարվա մարտին, ներողություն, այս տարվա մարտին ադրբեջանական զինված ուժերը ներխուժել էին Ռուսաստանի Դաշնության խաղապահների պատասխանատվության գոտի, և չեմ թաքցրել, որ մեզ համար այդքան էլ հասկանալի չէ խաղապահների կողմից արձագանքի բացակայությունը, և ըստ էության ինչ միջոցներ են ձեռնարկվել այդ գործառույթներ իրականացնելու համար։ Գիտեք, որ իհեճուկս եռակով աշխատանքային խմբում հնչած ձեռք բերված պայմանավորվածությունների ինչ-որ միջանցքների մասին հայտարարություններ են տեղի ունենում, ընդ որում ոչ միայն ադրբեջանական կողմից, Ռուսաստանում էլ ինչ-որ անհասկանալի մարդիկ կան, ովքեր փորձում են այդ նարատիվը զարգացնել, իհեճուկս Ռուսաստանի Դաշնության նախագահի կողմից արված հայտարարությունների, ստորագրած փաստաթղթերի, և իհեճուկս Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության կողմից արված հայտարարությունների, իհեճուկս Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետի արած հայտարարությունների, և շատ հարցեր կան, որոնց վերաբերյալ կարծում եմ շատ էական և ակտիվ քննարկում պետք է տեղի ունենա։ Արձագանքի եւս մի դետալ կավելացնեմ։ Արձագանք խնդրում եմ շարունակել, բայց նաև նախորդ հանդիպումներից հետո հայտարարություններ են հրապարակվել, որոնք նաև այդ հարցերի պատասխանները կար, մասնավորապես կոմունիկացիաների ապաշարճապակման և հունվարի 11-ի հայտարարությունը, որը այժմ կա որևէ նախագիծ հայտարարության տեքստի, որը որոշակի պարզաբանումներ է մտցնում հարցերի շուրջ։ Նա հայտարարության նախագիծ միշտ էլ լինում է, աշխատանք պետք է տարվի, այլ բան թե վերջնական ընդունված ինչպիսին կլինի։ Տեսեք, ես նաև անդրադառնալով նախորդ տարվա նոյեմբերի 26-ի եռակում հայտարարությանը, ուզում եմ ընդգծել հետևյալը և մի խոստովանություն անել նաև, որ նախորդ տարվա նոյեմբերի 26-ի հայտարարության մեջ գրվում էր, որ կողմերը պայմանավորվեցին միջոցներ ձեռնարկել Հայաստան-Ադրբեջան սահմանին անվտանգության և կայունության մակարդակը բարձրացնելու վերաբերյալ ուղղությամբ, և գործը հասցնել դելիմիտացիա, սահմանագծման հանձնաժողովի աշխատանքների մեկնարկին։
Այն ժամանակ մենք այդ հայտարարության տեքստի վրա հիմնվելով ասում էինք, որ նախ պետք է անվտանգության միջոցառումները, մեխանիզմները ստեղծել, հետո միայն խոսել դելիմիտացիայի գործընթացի մեկնարկի մասին, եւ այն ժամանակ մեր մի շարք գործընկերները, այդ թվում Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերները, ասում էին, որ դելիմիտացիայի հանձնաժողովի գործունեությունը ինքնին անվտանգության մեխանիզմ կլինի, եւ մենք այն ժամանակ չենք կիսում այդ տեսակետը, բայց նաեւ որոշեցինք ճկունություն ցուցաբերել, փակուղի չմցնելու համար գործընթացը եւ գնալ այդ քայլին, բայց նաեւ դելիմիտացիայի հանձնաժողովի ձևավորումից հետո տեղի ունեցավ սեպտեմբերի 13-ի ագրեսիա, եւ անկեղծ ասած ինձ համար անհասկանալի է, որ այն գործընկերները, որոնք այն ժամանակ ասում էին, որ դելիմիտացիայի հանձնաժողովի ձևավորումը անվտանգության նաեւ մեխանիզմ է, սեպտեմբերի 13-ի ագրեսիայի նկատմամբ մինչև օրս հստակ քաղաքական դիրքորոշում չեն արտահայտել։ Սրանք հարցեր են, որ իհարկե պատրաստվում եմ քննարկել, այդ թվում Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ երկկողմ հանդիպման ֆորմատում։